Best Life բժշկական կենտրոնում իրականացվում է առիթմիաների կաթետերային աբլյացիա։ Կոնկրետ այս պացիենտի մոտ առկա է նախասրտերի տիպիկ թրթռում։ Այս առիթմիայի դեպքում տեղակայման վայրը նախապես հայտնի է։ Բժիշկները կաթետրի միջոցով կատարում են այդ շրջանի աբլյացիա, այրում, որի շնորհիվ այդ տեղում ընդհատվում է էլեկտրական իմպուլսների շրջապտույտը և թրթռում այլևս չի առաջանում։ Պացիենտի մոտ բավականին խնդիրներ ունեինք, իրականում ինքը ծանր պացիենտ էր այն առումով, որ միայն սիրտը չէր տուժած, նաև թոքերում լուրջ խնդիրներ ունեինք և դա լրացուցիչ ևս սրտի խնդիրների էր բերել։ Մասնավորապես իր մոտ ավելի շատ տուժած էր սրտի աջ կեսը։ Սրտի աջ կեսերի չափսերը նորմայից մոտ 2 անգամ ավելի մեծ էին և տեխնիկապես դա շատ խնդիրներ ստեղծեց ու ավելի շատ ժամանակ պահանջվեց միջամտությունը կատարելու համար։ Ինչի է կարևոր այս առիթմիայի ճիշտ ժամանակին վարումը և ակտիվ վարումը, որովհետև նախասրտերի թրթռման առկայությունը նման հիվանդության պատմությամբ բուժառուի մոտ շատ ավելի վատացնում է նրա պրոգնոզը, այսինքն ազդում է կյանքի տևողության վրա։ Եվ հետևաբար, երբ որ մենք հեռացնում ենք այդ առիթմիան և վերականգնում ենք աջ նախասրտի կծկողական ֆունկցիան, դա որոշակի չափով լավացնում է նրա վիճակը և բարելավում է թե կյանքի որակը, թե ինչու չէ նաև կյանքի տևողության վրա կարող է ազդել։